2018 թվականի ընթացքում 80 ապրանքատեսակներից միայն 13-ի մասով է գնաճ արձանագրվել։ Ամենամեծ 19% գնաճը եղել է թարապ ցկնատեսակի համար։ Մնացած ապրանքատեսակների մասով արձանագրվել է մինչև 5% գնաճ։ Նախատոնական և տոնական օրերի ընթացքում թանկացել է ադամաթուզն ու հավկիթը, կապված Հայաստանում գների բարձրացման հետ։ Եվ ընդ որում հավկիթի գնաճը տեղի ունեցել միայն ներմուծվող հավկիթի համար, իսկ գերիշխող դիրք ունեցող և տեղական արտադրությունը իրականացող սուբյեկտի կողմից գների փոփոխություն տեղի չի ունեցել։ Քանի որ մենք նախատոնական օրերին հավկիթի որոշակի դեֆիցիտ ունեցանք, հնարավոր եղավ թանկ հավկիթի իրացումը Արցախի Հանրապետությունը։ Տարվա ընթացքում 80 ապրանքատեսակներից 28-ի գները նվազել են, իսկ 39-ի գները մնացել են անփոփոխ։ Նվազել են նաև բենզինի և դիզվառելիքի գները։ Տարեվերջի համեմատ 40 դրամով նվազել են ռեգուլյար և պրեմիում տեսակի բենզինի գները, 30 դրամով էլ դիզվառելիքը։ Գնային փոփոխությունը պայմանավորված է Հայաստան ներմուծվող ընկերությունների կողմից ձեռքբերման գների փոփոխություններով։ Մեր աշխատանքները ուղղված են նրան, որպեսզի տնտեսական պայմանների փոփոխությունը, այս դեպքում ձեռքբերման գների նվազումը, համաչափ ազդեցություն ունենա նաև իրացման գների նվազման վրա։ Եվ նաև կարող եմ ասել, որ եթե պահպանվեն Հայաստանի Հանրապետությունում գործող բենզինի և դիզվառելիքի գները, մենք նաև մոտ ապագայում այս շուկաներում ևս որոշակի իջեցում կունենանք։ Նախատոնական և տոնական օրերի ընթացքում էլ հանձնաժողովի մասնագետներն աշխատել են ու հետևել առաջին անհրաժեշտության ապրանքների և գերիշխող դիրք ունեցող շուկաներում տեղի ունեցող փոփոխություններին, դիտարկումների, ահազանգերի, ինչպես նաև տնտեսվարող սուբյեկտների հետ կապ պահելու միջոցով։ Գնահատումները եղել են այնպիսի ապրանքային շուկան, որտեղ ուժեղ մրցակցություն է առկա, նաև եղել են այն շուկաներ, որտեղ առկա են գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտներ, և եթե որոշ դեպքերում գնահատմանը նպաստել է տնտեսական պայմանների փոփոխությունը, ապա նաև եղել են դեպքեր, երբ շուկայում ընկերություններ են ավելացել, որ ուժեղացրել է մրցակցությունը, և որպես հետևանք գների նվազում են արձանագրել։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր